Հուլիսի 17-ին Բեյրութում տեղի ունեցել Կիլիկիա առյուսների երկիր 3 պատմական ֆիլմ ակնարկների փակ դիտումը։ Ցուցադրությանը ներկային եղել Լիբանանի կառավարության անդամներ, պատգամավորներ, հայ համայնքի ներկայացուցիչներ, մշակույթի գործիչներ։ Նախաձեռնությունը կյանքի է կոչվել Գոհար Սիմֆոնիկ նվագախմբի վերջախմբի հիմնադիր Լիբանանահայ բարերար Հարութ Խաչատրյանի աջակցությամբ։ Կիլիկիայի թագավորական դինաստիաների 300-ամյա պատմության մասին պատմող 3 ֆիլմ ակնարկները մոտ ապագայում կցուցադրվեն նաև Հայաստանում։ Ֆիլմանելը միշտ կար մեր միտքի մեջ, ասիկա մաս մնե, գարչ մաս մնե մայր ֆիլմեն, որ հուսանք մոտիկ օրմը գիրականացնենք և համաշխարհային լայն բաստարներու վրա գհասցնենք հայոց պատմությունը դեղացնելու աշխարհին։ Մենք ուզում ենք ցույց տանք, թե ինչ տեղանքներ ֆիլմ արտադրության համար, թե ինչ դերասանական, թե ինչ ռեժիսորական միտք կա և նաև սցենարային, ինչպես նաև հետարտադրական ինչպիսի կարողություն կա։ Անշուշտ դա համարյա թե մոտ է, բայց 100%-անոց չէ, ինչ որ կատարվում է Հոլիվուդում, բայց սա մի միջոց է, որպեսզի ուշադրություն դարձրվի Հայաստանին, ուշադրություն դարձրվի հայկական կազմակերպության, ուշադրություն դարձրվի հայկական մտքին, որպեսզի կարողանա Հայաստանը դառնա մրցունակ այս ասպարեզում։ Կարևոր բոլոր թրվակները հայոց պատմության Կիլիկիո վերապերյալ հոն ներկայացված էին։ Լևոն Թակավորը, Լևոն Թակավորի առնչությունները Ֆրեդերիկ Բարբարոսային հետ, հետո Մանգուխանին հետ, հետում Թակավորին Թաշինքը և անգի հետ կա անշուշտ Լևոն 5-րդի Վախճանը Փարիզի մեջ։ Կիլիկիոմ է ճիշտ է, որ մեր Թակավորությունը գործուցուցինք, բայց հայությունը շարունակեց և ունինք այսօր մեր Հայաստանի անկախ հանրապետություն։